Տարիներ առաջ երգիչ Արման բավական հայտնի էր հասարակության կողմից։ Նրա երգերը գեղեցիկ էին ու հաջողված, սակայն այդ ակտիվ շրջանից հետո Արման որոշակի դադար ունեցավ։ Հետո սկսեց երգել հոգևոր երգեր, ու այսօր մենք նրան ոչ տեսնում ենք էկրաններին, ոչ էլ սոցիալական էջերում ենա ինչ որ քայլերով փորձում հիշեցնել իր մասին։ Բացի նրա երգերի սիրված ու քննարկված լինելուց, շատ քննարկվում էր նաև այն, որ երգիչը հայ առաքելական եկեղեցու հետևորդ չէ։ Ամեն ինչ կարծես սկսվեց ամուսնությունից հետո։ Կնոջ սաղոթքների շնորհիվ իմ կյանքը փոխվեց։ Նրա ընտանիքը շատ վաղուց քրիստոնյային վայել կյանքով էր ապրում, իսկ ես շատ մեղքեր եմ գործել, նախքան նրա ինձ փոխելը։ Խոսելով այն եկեղեցու մասին, որին ինքը հարում է, նա ասաց. «Ես գնում եմ առաքելական եկեղեցի, բայց ինձ այդ պատարակը ոչինչ չի տալիս, ես չեմ հասկանում այն»։ Հետագայում արդեն պարզ դարձավ, որ Արմոն ավետարանչական եկեղեցու հետևորդ է։